Երկչուհի դիզայներ Անահիտ Սիմոնյանն Instagram-յան հարթակում հարց ու պատասխաններ կազմակերպել, որի շրջանակներում նրան հարցրել էին. Իրականում ինքն ուրախ է, թե ձևացնում է։ Անահիտը լակոնիկ պատասխան է տվել, նշելով «եւ»։ Հավելենք, որ Հայկոյի մահից հետո Անահիտը տևական ժամանակ հրապարակումներ չէր անում։ Նա գրում էր, որ իրեն շատ դժվար է առանց Հայկոյի, ըստ Անահիտի ինքը երբեք նախկինը չի լինելու։ Մեկ այլ Instagram-յան հարց ու պատասխանի ժամանակ էլ Անահիտը կրկին խոսել էր Հայկոյի մասին։ Նա ոչ մեկին ցույց չէր տալիս իր հոգու ցավը, այնույն ուժեղ աղջիկը, ով բոլորին շփտում էր, իրականում հոգեպես դանդաղ մահանում էր։ Գրել էր Երկչուհին։ Նա անկեղծացել էր, որ առանց Հայկոյի իրեն դժվար է տրվում նաև որդուն միայնակ խնամելը։ Չնայած դրան Անահիտը փորձում է անդադար ցույց տալ, թե որքան ուրախ է ինքը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։